ԱԱԾ-ն էլ ոչ մի բան չունի, տեղական կառավարման մարմինների ղեկավարները ոչինչ չունեն անելու, քահանաներին սպառնում են, որ դուք էս արեք ու այն արեք, ու ամբողջ պետական մեքենան հարձակվել է 800 եկեղեցականների վրա, նրանցից ընդամենը 20 հոգին են ատամները կրճտացնելով վախից հարել իբր թե բարեփոխման այդ ծրագրին։ Դուք պատկերացնում եք, եւ ես նորից ասում եմ, Թալինում 250 մարդ է եղել, որից 200 եղել են ուժային կառույցների ներկայացուցիչները կամ Նիկոլի հետ գնացած պաշտոնյաները։ Այն 50 հոգին էլ, 50 հոգին էլ, պարզապես այդ պաշտոնյաների բարեկամներն են, որոնք փողով կամ խաթրով եկել են, որպեսզի ֆոն ստեղծեն։ Եւ վերաբերմունքը իրական Նիկոլի, թքեցին Նիկոլի ճակատում Թալինի եկեղեցում, որ ով դու, նոլ դու Նիկոլ, այդ ստորացուցիչ երգի համար ոչ ոք չկանգնեց պաշտպանելու համար։